Մանդատի գործընկերներ այս տնօրենապահանում քննարկելու են պետությունը չի պաշտպանում դժողների եւ իրավավարջությունների իրավունքները թեման։ Հակապակցիան մենք հրավիրում ենք փաստաբանների, որոնք արդեն գործի հետ անմիջապես կապ ունեն, այստեղ է նաեւ Հելսինկյան ասոցիացիայի նախագահ Նինա Կարապետյանցը եւ դժողների իրավահաջորդները։ Գործերը, որի մասին կխոսենք, Արտյոմ Ադանալյանի, Դավիթ Հովակիմյանի, այսօր մեզ է միացել նաեւ Հրաչյա Պալանջյանի մայրը։ Մի խոսքով սկսենք քննարկում նրանից, թե ինչպես է ընդհանրապես այս պանությունների հետ կապված գործերի ներկայիս վիճակը, կլսենք փաստաբանների սկզբից, հետո նոր կլսենք ծնողների կարծիքները, կփորձենք նորից ներհանել այն խնդիրները, որոնք կան, եւ գուցե այս անգամ ինչ-որ դրական տեղաշարժեր տեղի ունենան։ Պարոն Պապիկյան, գուցե սկսենք հենց ձեզանից, Արայիկ Պապիկյան, ներկայացրեք գործի ներկայիս վիճակը ինչպիսին է, կամ լավ, եթե տեղերի խնդիր կա, գուցե առաջին Արմենպանյանի հարցը։ Մենք նախորդ մեր ասուլիսի ժամանակ ներկայացրել էինք Դավիթ Հովակիմյանի սպանության քրեական գործով քննության ընթացքը, ինչպես նաև Կարեն Կումբուրցևին ըստ մեզ անօրինական դատապարտելու դատաների, ուրեմն մարտավարությունը, վերաքնիչ դատանի մարտավարությունը որդեգրած։ Մենք արդեն վճռաբեկ ողք ենք ներկայացրել Կարեն Կումբուրցևին արդարացնելու եւ անպարտ ճանաչելու ուրեմն պահանջով, քանի որ գտնում ենք, որ առաջինացյալի դատանի որոշումն է օրինական եւ հիմնավորված, որը Կարեն Կումբուրցևը արդարացրել էր, քանի որ մեր պնդմամբ Կարեն Կումբուրցևը որևէ առնչություն չունի Դավիթ Հովակիմյանի մահվան հետ, նրա կյանքի զրկելու հետ, պարզապես պետությունը չկատարելով իր առջև դրված պարտականությունը, բացահայտել հանցանկատարած անձանց, ինչպես նաև, ինչպես ասում են, վերականգնել սոցիալական արդարությունը, ամբողջովին սխալ հունով ընթացած քննությամբ, ինչպես նաև բազմաթիվ չարաշահաններ եւ փախումներ թույլ տալու արդյունքում, այսօր ունենք դատապարտված ակնհայտ անձ, ըստ մեզ, ինչպես նաև քրեական գործի տվյալներով։ Եվ այո, պետությունն իսկապես շատ դեպքերում ձեռնամուխ չի լինում դժողների իրավահաջորդների շահերի պաշտպանությամբ, եւ արդյունքը լինում է այն, որ անբավարարելի աթոռին հետագայում նաեւ որպես դատապարտյալ հանդես են գալիս ակնհայտ անմեղ անձինք։ Պարոն Հովակիմյան, դուք եք այն կարծիքը, որ ձեր իրավունքները այս պահիտության ոտնահարված են։ Այո, ես անցյալ անգամ էլ ասեցի, այլ մասում, որ դատապարտվածը անմեղ մարդ, որ ընդհանրապես կապ չունի այս հանցագործության հետ։ Վաղագրերանը 4 տարի, եւ այսօր մենք ունենք անմեղ մարդ դատապարտված, որը ընդհանրապես կապ չունի հանցագործության հետ։ Շատ լավ, գուցե լսենք նաև պարոն Պապիկյանի ձեր գործի հետ կապված ինչպես է հիմա իրավիճակը։ Փաստորեն այս մեկ նախորդ ասուլիսի ժամանակ երկու դեպքերի մասին էլ խոսեցինք, եւ մեկ ամիս անց ոչ մի տեղաշարժ կարծես թե չկա դրական։ Լավ, շնորհակալություն հրավերի համար։ Այո, մեր նախորդ ասուլիսից հետո ըստ էության միակ փոփոխությունը Դավիթ Հովակիմյանի սպանության գործով դա միայն նաև, որ ինչպես իմ գործընկերը նշեց, Արմեն Ֆանյանը, մենք երկու վճռաբեկ բողոք ունենք ներկայացրած, բողոքարկել ենք դատական ակտը։ Ես միանալով իմ գործընկերոջ ներկայացածին, ես ևս ցանկանում նշել, որ ինչպես Դավիթ Հովակիմյանի, այնպես էլ Արտյոմ Ադանալյանի եւ Հրաչյա Ֆալանջյանի սպանությունների գործերով դժողի իրավահաջորդները երկար արդեն Դավիթ Հովակիմյանի դեպքում վաղը իսկապես 4 տարի լրանում է, այսինքն տարիներ շարունակ իրավահաջորդները պետության կողմից պատշաճ իրավական աջակցություն որպես այդպիսին չեն ստանում։ Դասական իրավունքի տեսակետից իրավահաջորդների առաջի պաշտպանը դա հենց պետությունն է, տվյալ դեպքում դատախազը, մեղադրող դատախազը, բայց պատկերացնում եք, որ բոլոր երեք գործերով էլ դժողի իրավահաջորդները ակամայից սկսել են հանդես գալ որպես մեղադրանքը պաշտպանող դատախազի հետ, որպես դատավարության հակադիր կողմերում, հակառակ կողմերում, եւ սա առավել ցավալի է նաեւ այն առումով, որ մենք, երբ մենք խոսք ունենք մարդկային ճակատագրի, մարդկային կյանքի, սպանության գործի հետ, ես չեմ ուզում թերագնահատել այլ գործերով դժողների կարգավիճակը, օրինակ երբ որևէ մեկի բնականաց գողություն է կատարվել կամ որևէ մանրական վնասվածքին է վերաբերվում, բայց ինձ երբ գործ ունենք
մարդու կյանքի հետ, հատկապես բոլոր դեպքերում ենք երիտասարդների հետ, Դավիթի դեպքում ուղղակի պատանի էր, և մարդկանց կյանքը խլել են, տեղի ունեցել հասարակության դեմ ուղված ամենասարսափել ամենավտանգավոր հանցագործությունը, և այս հանցագործությունների առումով իրավահաջորդները չեն կարողանում օրենքով սահմանված պետության կողմից այդ աջակցությունը ստանալ, ես համոզված եմ, ոչ որևէ իրավահաջորդ աջակցություն ասելով նկատի չունենք ոչ նյութական կամ ոչ էլ այլ վերաբերմունք, դա ընդհանրապես պիտի լիներ օրենքով սահմանված ընթացակարգ։ Միայն այս դեպքում գուցե և իրավահաջորդները թեկուզ փոքր մասով բավարարված լինեին, այն որ անդառնալի կորուստ են ունեցել, ներկայիս ընթացակարգերով, երբ դատավարությունները ընթանում, այդ անձինք նաև լրացուցիչ նոր հարված են ստանում այն մարմնից, որից պիտի աջակցություն ստանային, սա կրկնակի ցավ է պատճառում բնականաբար։ Մենք օրինակ, որպես իրավաբաններ, Արմինե Ֆանյան, ես, մեր կազմակերպության նախագահ, ասենք, իրականապետյանցը, մենք որպես իրավաբան մասնագետներ հանդես գալով մենք տեսնում ենք, որ այս գործերով դատավարությունները, նախաքննությունը, դատավարությունները ընթանում են այնպիսի աղաղակող խախտումներով, այնպիսի, որ նույնիսկ ամենալավ ֆանտազիա ունեցող սցենարիստները չեն կարող այդպես գործի ընթաց ներկայացնել։ Ես ընդհանրապես մեկ փաստ կարող եմ ներկայացնել, որպեսզի Արտյոմ Ադանանյանի գործով երկնիչը քրական գործը վարույթը ավարտը հետնել, գործը հանձնել է մեղադրողի հաստատման, այնուհետև ուղարկվել է դատարան։ Դատավորը գործը վարույթ է ընդունել, նշանակել դատական նիստեր, և այդ ընթացքում դատավորը ստանում է փորձաքննությունների եզրակացություն, այսինքն փորձագետի եզրակացությունը նախաքննության ժամանակ չունենալու պայմաններում գործը հանձնում են դատարանի քննության, և դատավորը դա վարույթ է ընդունում։ Նման արտարոզել, եթե ես կսխալվեմ իմ գործընկերը կողմի, հավանաբար Հայաստանի դատաներում չի եղել, երբ փորձաքննության եզրակացությունը չի ստացվում, այո, այնպիսի տպավորություն է, այնպիսի զգացողություն է, որ դատախազությունը կոնկրետ այս երեք գործերի դեպքում, երեք սպանությունների գործերի դեպքում, դատախազությունը և նախաքննական մարմինը մեկ նպատակ է հետապնդել. Քանակական ցուցանիշ ապահովելու առումով ցույց տալ, որ բացահայտված է, գործը ավարտված է, հանցագործը, այսպես ասած, բացահայտվել է, և նրան պատասխանատվության են ենթարկել։ Եթե պետությունը, որպես այդպիսին, իդեմս դատախազության ընդհանրապես նպատակ ունի իրավահաջորդներին մոնոլեսնելու կամ շփոթացնելու ճանապարհով քանակական ցուցանիշներ ապահովելու, ապա գտնում եմ, որ դա ինքնին արդեն հանցագործություն է։ Ես կարող եմ ավելին նշել, մեր կազմակերպությունում ունենք բազմաթիվ այլ տուժողներ կամ տուժողների իրավահաջորդներ, ովքեր գուցե և Հովակիմյանների, Ադանանյանի կամ Քալանջյանի իրավահաջորդների նման այսպես տարիներով հետևողական և շատ մանրակրկիտ աշխատանքներ չեն տալել, եթե այդ բոլորը բացահայտենք, ապա մենք կտեսնենք, մենք շատ լուրջ խնդիր ունենք, շատ լուրջ խնդիր ունենք։ Գուցե հենց այս դեպքերն են, որ իրոք բացահայտում են այս խնդիրները, որ իր կան, միջ այդ մենք էլ ոչ մի անգամ ավելի դեպքեր չի եղել, որպեսզի ասուլիստներ կազմակերպեն, խոսենք այդ ամարդարությունների մասին, և ժամանակը կարծես թե այս մեկ տարին Տիկերուզանի դեպքը եղավ, միջադեպ է եղավ, որ այս խնդիրների մասին սկսեցինք անընդհատ նորանտապալում խոսել, և ուզում եմ հասկանալ, Տիկերուզան, ինչ արդյունքի են հասել, խոսում ենք, ասում ենք, ասուլիսները կազմակերպում, լրատվամիջոցները փորձում են լուսաբանել, ինչ արդյունք ունեք դուք այսօր։ Ճիշտ ասած, ներկա պահին արդյունքը կայանում է նրանում, որ լրատվամիջոցներով, ձեր հարթակի միջոցով, այո, բարձրաձայնվում են, այո, մենք կարողանում ենք հասցնել մեր ձայնը հասցեատերերին, այո, դատախնությունը, նախաքնությունը, որոնք կատարվել են անբարոյական աստիճանի որակական հատկանիշներով, ներկա պահին, երբ այդ ամեն ինչը արդեն բացահայտ շպրտվում է նրանց երեսին, կարող են շատ պնդաճակատությամբ լսել այդ ամեն ինչը, տանել, անգամ պատրաստ են դատարանում հենց Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում, խոսքս վերաբերում է դատավոր Աշոտ Մանուկյանին, օրինակ երեկվա նիստի ժամանակ դատախնության փուլում է և միջնորդությունների փուլում է ներկա պահին գործը, դատավորը ակնհայտ լսում է իր հասցեին, իր ապօրինությունների վերաբերյալ բազմաթիվ ձևակերպումներ իմ կողմից անձամբ,
իմ ներկայացուցի կողմիցով բազմաթիվ անգամ առարկում էր նրա կայացած որոշումների վերաբերյալ, դատավորը ակնհայտ, առանց որևէ բարոյական հատկանիշ ցուցաբերելու, մինչդեռ դատավորը այն մարդն է, այն անձն է, ով պետք է նա բարոյական, գործնական և բարձր հատկանիշներ ունեցող անձ։ Եթե տվյալ պահին դատավորն է նման վարքագիծ դրսևորում, ապա ինչ սպասես այդ դատարանից կամ այդ դատավորից։ Այո, բարձրաձայնները այնքան արդյունավետ է, որ տվյալ դատավորի մասին բարձրաձայնվում է, անկախ այն բանից, թե նա ինչպիսի մարտավարությամբ է շարունակում գործի քննությունը, անկախ այն բանից, թե նա ինչպիսի ցինիզմով կարող է ներկայացնել, որ այո, ինքը դատավորի ինչ ուզենա կանի, և առանց վատ զգալու կարող է հայտարարել, չեք ուզում իմ որոշումը, կարող եք գնալ բողոքարկել։ Ինքը շատ լավ գիտի, որ վերաքննիչ դատարանը ամեն մի որոշում չի, որ վարույթ է ընդունում և ընդունում բողոքդ։ Այդ իսկ պատճառով, դրա վրա հիմնվելով նաև, կարող ասել, որ գնացեք, բողոքեք, ինչ ուզում եք, արեք։ Այսինքն այստեղ ակնհայտ է անպատժելիությունը։ Ինչ արտարադատության մասին է խոսքը Հայաստանի Հանրապետությունում, ես բացահայտ կարող եմ ասել և ամենայն պատասխանատվությամբ ասել, որ գոյություն չունի դատախազություն, Հայաստանի Հանրապետության դատախազությունը բացակայում է։ Նա չի կատարում իր լիազորությունները ակնհայտորեն, թաքցնում է հանցագործներին, կոնկրետ որդու սպանության դեպքը կատարվել է խմբի կողմից, տեղյակ է Հայաստանի Հանրապետության դատախազը, իսկ դատարանը ակնհայտորեն ապացուցված է դատարանում այդ հանգամանքը փորձագիտական եզրակացություններով հանդերձ, սակայն դատարանը, քանի որ անկախ չի, բացառապես անկախ չի, դա իմաստազուր կարտահայտություն է և չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության արտարադատությանը, քանի որ դատարանը պատվեր է կատարում։ Ամեն օր, ամեն դատական նիստին դատավոր Աշոտ Մանուկյանը ստանձնել է պատվեր կատարողի դեր, իսկ պատվիրատուն Հայաստանի Հանրապետության դատախազն է։ Այսօր եթե թաքցնում են հանցագործ անձի, ով փախուստի մեջ է, ով ազատության մեջ ապրում է նույն Հայաստանի Հանրապետություն կոչվող երկրում, հետևաբար Հայաստանի Հանրապետության արտարադատությունը չի կարող այլևս արտարադատություն համարվել։ Արտարադատություն, որտեղ դատավորի կատարած գործողությունների մասին բարձրաձայնվել է Հայաստանի Հանրապետության արտարադատության խորհուրդ, որտեղ նշվել է, որ դատավորը առանց մեղադրողի նիստ է բացել, առանց մեղադրողի մեղադրյալի միջնորդությունն է բավարարել հանրային պաշտպան փաստաբան ներգրավելու մասին, ապօրինի ձևով ներգրավել է հանրային պաշտպան, դատավոր, որին դատաքննության ընթացքում ցուցմունք տվողները հոպաշ ջան են ասում, դատավոր, որը անբաստանյալին դատական ընդմիջման ժամանակ չի տեղափոխում դատապատյալի համար առանձնացված հատկացված սենյակ, դատավոր, որը սուտ տեղեկատվություն է ներկայացնում դատարանին, և ես ակնհայտ դատավորին ասում եմ, որ դուք սուտ եք խոսում, հարգելի դատարան, նման դատաքննություն տեսել եք, երբ դատավորը նիստը հետացքի հայտնի, որ կալանավորին տեղափոխող ավտոմեքենան փչացել է, այդ իսկ պատճառով նիստը չի կայանալու, սուտ է խոսում դատարանը, նման փաստ չկա գործում, հակառակ ապացուցվել է, որ կալանավորին տեղափոխող մեքենան տվյալ օրը չի փչացել, դատավոր, ով կարող է ցանկացած միջնորդություն, որը պետք է լույսի մեջ բերի նախաքննության լողոզած արդյունքները, նա ակնհայտորեն մերժում է այդ միջնորդությունները, միջնորդության մերժման վերաբերյալ կայացված որոշումը, որը Վճռաբեկ Տատանի նախադեպային որոշումների համաձայն պետք է լինի օրինական, հիմնավորված և պատճառաբանված, բացարձակապես հեռու է նման, նույնիսկ կառուցվածքային ձևից է բացարձակապես հեռու, արտագրում է ամբողջ միջնորդությունը, մեր ներկայացած միջնորդությունը իր բովանդակությամբ, վերջում գրում է մերժել, դա դատավոր է, ես զարմանում, այս դատավորը վաղուց պետք է պաշտոնից հեռացրած լինեին, Աշոտ Մանուկյանը պահարակում է Հայաստանի Հանրապետության արտարադատությունը, նա ցանկացած պահի կարող է բանավեճի մեջ մտնել ուժողի իրավաճորդի հետ, նրա ներկայացուցչի հետ, վիճաբանություններ է սկսում, սահմանափակում է իմ իրավունքները, դատավոր, ով առանց պաշտպանի, երբ ես պահանջում եմ պաշտպանություն, երբ որ մեղադրյալին հասնում է պաշտպան, ինչպես կարող է տուժողի իրավահաջորդը առանց ներկայացուցչի, առանց իր իրավունքները պաշտպանելու, իր իրավունքները խախտելով դատարան անցկացնի դատական նիստ։ Կոնկրետ այս դատաքննությունը սկզբից և այդ նախաքննությունով, որի ընթացքում և քննիչ Հրաչի Առաքելյանը Շիրակի մարզի քննիչ, և վերահսկող դատախազ
Արմեն Շիրոյանը եւ մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանը ամբողջությամբ նախաքննությունը լղոզել են, պաշտպանության տակ են առել խմբի կողմից կատարված հանցագործություններին, պաշտպանության տակ են առել մեղադրյալի կողմից թմրանյութ բերելու եւ իրացնելու հանգամանքը, պաշտպանության տակ են առել ուրիշի գույքը ապուրինի ձևով ոչնչացնելու հանգամանքը, բացի դրանից նույն կերպով եկել է մեղադրանք առաջադրվել է մենակ մեկ անձի, ներկապահին Արթուր Մարտիրոսյանն է, բացի դրանից ուղարկել են դատարան նման լղոզված գործը, հիմա դատարանը ստանձնել է այդ պատվեր կատարելու գործողությունները։ Տպավորությունն այնպիսին է, որ պաշտպանական կողմն է վարում դատաքննությունը, որովհետև այն ամեն ինչ դատավորը մերժում է, անմիջապես հայացքով նայում է պաշտպանական կողմի փաստաբանին, անգամ մեղադրյալի կողմն է ուղղում իր հայացքը, ակնհայտ երևում է դատավորի կայացած որոշումից հետո հայացքը գցում նրանց վրա, որպեսզի նրանց գոհունակություն արտահայտող հայացքին հանդիպի, ակնհայտ դատարան երևում է։ Երեք անգամ դատախազ է փոխվել դատարանում։ Արմեն Շիրոյանը գնաց, եկավ Գևորգ Գևորգյանը, հիմա եկել է Էդգար Թոմասյանը։ Բացարձակապես եւ Գևորգ Գևորգյանը եւ Էդգար Թոմասյանը տեղյակ չեն եղել գործի նյութերից։ Չգիտեմ ինչպես ստացվեց Գևորգ Գևորգյանը հեռացավ, երևի ինքը ինքնաբերաբար հասկացավ, որ ինքը չի կարող գործի նյութերին ծանոթ չի։ Հիմա եկել է մի երիտասարդ դատախազ, ով բացարձակ նյութերից ծանոթ չի, ակամայից առարկություններ է անում, իր առարկությունների բովանդակությունը չի համապատասխանում գործի նյութերին, եւ ես անընդհատ հայտնում եմ, որ դատախազը գործի նյութերից ծանոթ չի, եւ այս հարցը դատարանի քննության չի առնվում։ Փաստորեն դատախազը ձևի պարակա է, ձևի համար այդ երիտասարդին ուղարկել են, առանց հասկանալու գործի էությունից մասնակցում է դատաքննությանը։ Հայաստանում արտար դատաքննություն չկա եւ չի կարող լինել, որովհետեւ ցանկացած հանգամանք, անգամ երբ դիմել եմ արտարադատության խորհրդին, նրանք համապատասխան կարգապահական բարույթ չեն հարուցել Աշոտ Մանուկյանի վերաբերյալ, մակերեսորեն են նայել այն բոլոր հանգամանքներին, ինչը ես մասնակիորեն հենց հիմա այստեղ նշեցի, այդ մասին ես դիմել եմ նաև Վճռաբեկ դատարանի նախագահ Արման Մկրտումյանին, սոսկ այն պատճառով, որ կարգապահական բարույթ հարուցելու կամ չհարուցելու նշախ դիմումը քննության առնելու ժամանակ ներկա է գտնվում նաև ըստ կանոնակարգի կար գտնվում նաև Արման Մկրտումյանը, այսինքն վերջինս մասնակցելու իրավունք չունի, իր վերջին խոսքը հայտնելու իրավունք չունի, սակայն մասնակցելու է, միանշանակ նրա ներկայությամբ է քննության առնվում տվյալ դիմումը, եւ Արման Մկրտումյանը անձամբ տեղյակ է ստորադաս դատարանի դատավորի կողմից կատարված գործողություններին։ Եթե ես նման հեշտականությամբ արդեն որոշակի որոշումների դեմ բողոքներ հասցրել եմ, վերաքննիչ դատարան տեսել եմ, ինչ է կատարվում, նույն կերպ հասցվել է Վճռաբեկ դատարան տեսել եմ, ինչ է կատարվում, ես որևիցե հույս Հայաստանի Հանրապետության դատական համակարգից չունեմ, դրանք բոլորը փող կապակցված են մեկը մյուսի հետ, եւ շատ լավ գիտեմ ինչ հաջորդականությամբ պետք է տվյալ դատը վարվի, որ պրոցեսում ինչ պետք է կատարվի, միջև հասնեն իրենք իրենց կանխատեսած արդյունքին, միակ հույսս եվրոպական դատարանի հետ է կապված, բացի դրանից բացահայտ հայտնեմ նաեւ, որ ես դիմել եմ տարբեր դեսպանատների, կոնկրետ մի 4-5 ամիս առաջ անձամբ դիմել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս դեսպանատանը գործում է կոռուպցիայի դեմ պայքարի եւ թմրամիջոցների դեմ պայքարի հատուկ բաժին, հենց կոնկրետ այս բաժնի առկայության պայմաններում եմ ես դիմել եմ Ռիչարդ Միլսին, հայտնել իմ հետ տեղի ունեցած բոլոր գործողությունները, դատապաշտական կերծված եզրակացությունը, որը ակնհայտորեն դատավորը փորձում է տնել գործի մեջ, ես այս ամեն ինչի ինչ ասեցի ներկապային եւ շատ ավելի ծավալված հայտնել եմ դեսպանին։ Տվյալ պահին ես տեղեկացված եմ, որ այն ներկայացված է Հայաստանի արտարադատության մարմիններին։ Ես պատրաստվում եմ ներկայացնել նաև այն բոլոր երկրների իրավական գործողություններ կազմակերպող մեր երկրի իրավական դաշտի հետ համագործակցող պաշտոնատար անձանց, ովքեր համագործակցում են եւ փորձի փոխանակմամբ են զբաղված։ Ամերիկայի հետաքննության դաշնային բյուրոյին անձամբ հեռագիր եմ տվել եւ սպասում եմ պատասխանին։ Այս տոներ կազմակերպությունները, որոնք Հայաստանին տրամադրում են բավականին զգալի միջոցներ, այսինքն կոնկրետ քնչական կոմիտեին է տրամադրված, Հայաստանի Հանրապետության դատախազությանն է տրամադրված կոռուպցիայի թմրամիջոցների դեմ պայքարի համար, ես բարձրաձայնել եւ բարձրաձայնելու եմ, որ անձամբ նպաստելու եմ այս ամեն ինչը լույսի մեջ բերելու համար։ Այսինքն ինչ փորձի փոխանակման մասին է խոսքը, քնչական կոմիտեին Ամերիկայի Միացյալ Նահանգներից տրամադրվել է հատուկ տեխնիկական միջոցներ, քրականություն, մեթոդական
ըստ որի հանցագործյան տակ հետքերով հնարավոր է անմիջապես հանցագործին հայտնաբերել։ Մինչդեռ մեր տարի դեպքի վայրում հանցագործյան հետքերը քնիչն է թաքցրել։ Ինչ հանցագործյան հետքերը հայտնաբերելու մասին է խոսքը։ Քնիչը իրեն ապացույց է թաքցրել։ Այսինքն այս բոլոր տեխնիկական միջոցները, այս բոլոր փոխանցված գումարները հասցեատերը կոնկրետ պաշտոնատար անձիկ են, անհատական հաշվարկված, մատների վրա հաշված իրավապահ պաշտոնատար անձիկ։ Ուստի այս պայմաններում ես չեմ լռելու, բարձրաձայնելու եմ, այս ամեն ինչը դուրս եմ հանելու Հայաստանի Հանրապետության սահմաններից, եթե ես այսօր պաշտպանված չեմ, իմ տան մեջ սպանել են իմ 25 տարեկան որդուն և փող կապացված դատախազներ, քնիչներ ու դատական համակարգ, իրար հետ մի ամբողջական կորիզ են կազմելու, ոտնահարում ու տրորում են տուժողի իրավունքները, հետևաբար ես պետք է արդեն իմ ձայնը բարձրացնեմ և օգնության ճիչ արձակեմ կոնկրետ դրսից կազմակերպված այս միջոցներին։ Այդ տարբերակ ես չունեմ, կոնկրետ Հայաստանից որևէ ուժ չեմ կապում, բարձրաձայնել եմ նախագահին, բաց նամակներ եմ գրել նախագահին, այնպես որ հնարավոր բան չի, որ նախագահին տեղ հասցնողները հասցրած չլինեն, ուստի ներկա պահին, եթե լռություն է, եթե շարունակում է դատավորը համառորեն նույն դատաքննությունը շարունակել, նշանակում է այս երկիրը ամբողջությամբ կոռումպացված է։ Այն որ պաշտոնյաները ասում են վերևներին, որ փող չտանք մենք մեր պաշտոններին, չենք աշխատի, այո, միակ ճշմարտությունը նրանց կողմից դա է և հասկանալի է, եթե իրավապահ վերին պաշտոնատար անձինք վերևներին փող ունեն տալու, հետևաբար նրանցից վերևների իշխանությունն է, նախագահն է, վարչապետն է, կառավարությունն է, ուրեմն այստեղ այլևս հույս և ապենկալիք անելիքներ չկան, թող շարունակեն նույն կերպ, ուրեմն կդիմենք այլ միջոցների, ես այսպես եմ տրամադրված։ Եթե բոլոր դեպքերում այսպես ծնողները արդեն հուսահատված Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգին դիմեն եվրոպական դատարան, դիմեն արտերկրյա իրավական կառույցներին, արդյոք ճիշտ կլինի այս ամենը, ինչպես է պատկերացնում, եթե ցանկացած գործի դեպքում այսպես դժգոհություններ լինեն, հուսահատություններ լինեն, այդ դեպքում ինչ կդառնա մեր դատաիրավական համակարգի, մեր փաստաբանների հստակության բազմաթիվ են դեպքերը, որոնցով իսկապես ճչալու և աղաղակելու տեղ ունենք, թե տուժողների իրավունքների հետ կապված, թե մեղադրյալների իրավունքների հետ կապված, որոնք որ պաշտպանվում են մեր կողմից, և այո, լինում են դեպքեր, երբ որ եվրոպական դատարանը միակ երկիրն է։ Մենք վավերացնելով եվրոպական կոնվենցիան, համենայն դեպս մեր պետությունը ստանձնել է մարդու հիմնական իրավունքներն ու ազատությունները, որոնք ներառված են կոնվենցիայում, հարգել և ձեռնարկել բոլոր միջոցառումները, ներառել համապատասխան օրենսդրական դաշտեր մշակել, որպեսզի կոնվենցիայում ամրագրված բոլոր իրավունքներն ու ազատությունները անձանց ապահովեն։ Բայց շատ են լինում ցավոք սրտի դեպքեր, երբ որ մեր պետությունը հենց ինքն է ոտնահարում այդ իրավունքները և հետևողական չի լինում անգամ իր սխալները գոնե քրեական դատավարության որևէ փուլում շտկելու հարցում և շատ դեպքերում ճիշտ հակառակը, ընդհանուր իրավասության դատարանում հասցնում ես ինչ-որ արդարության հասնել, սակայն հետևողականորեն այն պատվերը, որը ինչ-որ տեղերից գալիս է, հասնում է ավելի բարձրացյալներին։ Եվ բնականաբար պատկերացրեք, թե քո sense կոնգուրցեվի գործով, եթե մենք հասնենք վճռահասել ենք արդեն վճռաբեկ դատարան, այո, մենք այնտեղ իսկապես այնպիսի դատավարական խախտումների մասին ենք խոսել, որոնք միանշանակ այդ բողոքը վարիտ ընդունելու հիմք են։ Եվ օրենքի միատեսակ կիրառության տեսանկյունից, և քրեադատավարական, և նյութական օրենքի խախտման տեսանկյունից, այսինքն վերաքնիչ դատարանը հասցրել է այնքան նորմեր և համապատասխան օրենսդրություն ոտնահարելա, որոնք առնչվում են թե մեղադրյալի շահերին, թե տուժողի իրավաճորդին, որ պարզապես վճռաբեկ դատարանը այլ ընտրանք չունի, պետք է վարիտ ընդունի, բայց եթե ընդունենք իրավիճակ, որ մեր դատաիրավական համակարգում շատ տարածված մոտեցում է, երբ որ վերաքնիչը զանգահարում է վճռաբեկ և խորհրդակցում է, ասում է այս իրավիճակում ինչ անեմ, հիմա եթե այդ խորհրդակցությունը մեր գործով եղել է, արդեն վճռաբեկ դատարանից մեր ակնկալիքը պարզ է, այո, մեր ակնկալիքը պարզ է, և այդ արտավոր պրակտիկան գործում է թե ընդհանուր իրավասության դատարանի և վճռաբեկ դատարանի միջև, թե վերաքնիչ դատարանի և վճռաբեկ դատարանի միջև։ Ձեր հաջորդ քայլը ինչն է։ Եվրոպական դատարանը, ցավոք սրտի, այո, մեր երկը մնացել է եվրոպական դատարանը, տեսեք, եթե մենք Հովակիմյան Դավիթի և Արտյոմ Ադանալյանի սպանության գործերով մենք գոնե ձևական առումով դատական ընթացակարգերով կարողանում ենք անցնել և հասնել նրան, որ եվրոպական դատարանում այդ
խնդրին գուցե եւ արդարացի դուցում ստանանք, Ռաչա Ֆալաջյանի դեպքում մենք նույնիսկ դատանով չենք կարողանում անել, որովհետեւ այդ սպանության մասով ըստեղության քննություն չի եղել։ Պարոն Պապիկյան, քանի որ առաջի անգամ եք մենք մեր մոտ խոսում այդ գործի մասին, մի փոքր ներկայացրեք գործի նախաքննությունը եւ ընդհանրապես գործը ինչ հետ է կապված։ Եթե այս երկու դեպքերը արդեն մի քանի տարվա պատմություն ունեն, Ռաչայի դեպքը այս տարվա ապրիլի 16 թվականի ապրիլ, մայիսի 13-ին նախաքննություն եք ներկայացրեք, դուք Ռաչայի մայրն եք։ Ես Ռաչա Ֆալաջյանի մայրն եմ։ Գործիս եղել է ոստիկանության աշխատող, ավարտել է ոստիկանության ակադեմիան երազանց, աշխատել է Շենգհայի ոստիկանությունում որպես օպեր լիազոր, քրեականը, որից հետո Մալայցիա Սեբաստիա համայնքում, դրանից հետո տեղափոխվել է ձերբակալվածների պահպանման վայրում ավագ օպեր լիազոր, իր աշխատանքը միշտ կատարել է երազանց, աչքի ընկել բազմաթիվ չբացահայտված հանցագործությունների բացահայտումով, հրախուսվել է Հովագասպանի կողմից երազանց աշխատանք կատարողի պատվոգրով, շքանշանով, դրամական պարգևատրումներով և բազմաթիվ հրախուսանքներ է ունեցել, ինչի արդյունքում եղել են շատ նախանձախնդրություններ Հայչայի հանդեպ, ակնհայտ ձևով, իր պաշտոնատար անձը բազմաթիվ մարդկանց վարձատրել է, որ Հայչայի վրա փողոց դիմումներ գրեն ձերբակալման միտումով, բայց բոլորը արհերեսման ժամանակ ՀԿՑ-ում կառչվել են։ Այդ բողոք դիմումները Մկրտչյան Վարդանի և տարբեր մարդկանց շնորհիվ, որ քաղաքացիներին բարձրացրել են Ռաչա Ֆալաջյանի հանդեպ բողոք դիմում գրել, ինչը կեզրահանգի Ռաչայի ձերբակալման, բայց այդ ամենը տեղի չունեցել, քանի որ որդիս եղել է սկզբունքային լավագույն ոստիկան, չի աշխատել զուտ հրաման կատարելով կամ կաշախ վերցնելու համար, այլ աշխատել է իր գործը լավ կատարելու և լավ պատիվ համբավ ձեռք բերելու համար, մարդկանց հանցագործներից զերծ պահելու համար։ Այդ իսկ պատճառով ծնում է լավ նախանձախնդրություն, Շենգավթի ոստիկանությունը այդ ամենից հետո չի բավարարվում, Ռաչային բարձր պաշտոններ առաջարկելուց հետո ավելի է նախանձը մեծանում, որյան փողով են պաշտոն ստանում, իսկ Ռաչա Ֆալաջյանը իր խելքով բավական չէ պաշտոն է ստանում, միապե լավ համբավ է ձեռք բերել և քրեական աշխարհի մարդկանց մոտ, որ ձերբակալում է, և ոստիկանության քրեական վարչության մարդկանց բարձր պաշտոնի անձանցում կազմակերպում են իր արգենտի գաղտնի գործակալի միջոցով Ռաչային կազմակերպած սպանություն։ Ես այդ ամենը այդ հիմնավորումները ես գիտեի, որտեղ մի օր որդիս եկավ և Շենգավիթում էր աշխատում, անտրամադիր էր, ասեց Հրաչե ջան, ինչու ես այսօր մի ձևի, ասեց մամ, որ ասեմ կզարմանաս, ինչ որ մի անձի միջոցով քրեական վարչության աշխատողները նուր են ուղարկել Ռաչա Ֆալաջյանին, ասել թող Շենգավիթից տեղափոխվի, գրքի սև ամպեր է պտտում, եթե տեղ չի գտնում, տեղափոխվի, ուրեմն դիմում տա ազատվի, ափսոս է տղան, թող տեղափոխվի։ Դե տրպտուկների մեջ դուրս եկանք, ասեցի, եթե չէ ազատման դիմում գրի, Ռաչան տեղ գտավ Մալայցիա Սեբաստիա ոստիկանության բաժանմունքում, ավակ օպեր լիազոր տեղափոխվեց, իհարկե այդտեղ էլ փորձեցին քարկոծել Ռաչային, Շենգավիթին իր Մկրտչյան Վարդանը և իր համագործակիցները, բայց ոստիկանության ներքին անվտանգությունից, քրեական վարչությունից ասել են, չէ, հանգիստ ընդունեք, ինքը շատ լավ մարդ, շատ լավ ոստիկան է, մի լսեք Շենգավիթի վատ նորերին։ Տեղափոխվեց Մալայցիա, աշխատեց, շատ գոհ էր, շատ լավ մարդ, աշխատակից ընկերներ, գոլեգաներ, որից հետո արդեն տեղափոխվեց ձերբակալվածների պահպանման վայր, այնտեղ էլ կոլեկտիվը շատ լավ էր, շատ գոհ էր, բայց Ռաչային արդեն մայիս ամսում պաշտոն էին առաջարկում, պաշտոնի բարձրացում մի 4 տեղից, ինքն էր որոշում, որ պաշտոնին գնա, որն է իրան համար ավելի լավ։ Եվ մինչև պաշտոնը կորոշեին, խնդրանքները մտածում էր ում խնդրանքում պաշտոնն ընդունի, մայիսի 12-ին որդիս հերթապայության էր, ընդ որում այսօրվա Արթիկի շրջանի ոստիկանապետը եղել էր իրանց ոստիկանապետի տեղակալը, իրա փոխարեն հերթապայության էր, քանի նա ինչ-որ վերապատրաստման էր, թե հարցակուրդի մեջ էր, այդ օրն էլ կռիվ էր արել Արսեն Գուրգեն Արսենյանի որդին, եկավ տուն հաց ուտեր, որ հետ վերադառնար աշխատանքի, գնաց,
ասես ման ջան, այսօր հերթապահությանը չեմ։ Այդ ժամանակ արդեն մեր հարևանը, որ հրաչայի գաղտնի գործակալն էր, աշխատում էր հրաչայի համար, արդեն մի երկու տարի էր, փաստորեն աշխատել է նաև Շենգավթի ոստիկանների հետ, այդ անգամ ոչ միայն հրաչային գաղտնի գործակալ, այլ նրանք բարձել են հրաչային կրտին գաղտնի աշխատանք է կատարել։ Հարևանից ան մարմնավաճառի որդի։ Ձեր շենքի հետ։ Չէ, մենք սեփական տներ են մեր դիմացի հարևանը, որը ինչին ես միշտ դեմ եմ եղել, որ իրանք մարմնավաճառներ են, իրանք անբարոյական են, մենք ընտանիքով համապատասխան չենք, մի շփի մամ ասեց, այս ընտանիքում կա տաքսուվարորդ, կա մարմնավաճառ, կա եւ Էդգար Մանուկյան, որը գաղտնի գործակալ է։ Ես այդտեղից իսկ քրեական օպեր աշխատողի համար գաղտնի գործակալներ լինելը, ինֆորմացիա ունենա, դա շատ կարևոր է։ Ինչը որ բերեց երեխայի սպանության։ Մկրտչյան Էդգարը ամբողջ իմանում է, մեր մեքենան է գազը լիցքավորում, հրաչայի տեսակը ճանաչելով, որ տաղա գազը մեքենայի լիցքավորված գազը օգտագործում ինչ է վերջ, տան չեն տեղ չհասնում, առաջի գիշերը ասեցի, ուր տարավ մեր մեքենան, հրաչա Էդգարն, ասեց տարավ գազ լիցք, ասեց նրան փող որտեղից չի աշխատում, դա ասում է ընկերուհիս է տվել։ Ասից հետո այդ լածիրակին, որ պիտի ընկերուհի լինի, դե չգիտեմ, ծիծաղած չարտերտերը չբացեց։ Փաստորեն ամեն ինչը պլանավորված է եղել։ Ժամը 12-ին հրաչայիս ընկերոջ մեքենան Էդգարի մոտ է եղել։ Խնդրել է արի մեքենան տանենք տանտնարիքին, քո մեքենայով հետ գան։ Կանչել է իրանց բակում թե են խմել, հրաչան եկավ, իրանց առավական դկայականում դրամապանակը ծխախոտը եւ հրակարարման վահանակը մեքենայի վերցրեց ու գնաց ժամը 12-ին 10 պակաս։ Հրաչային ճանապարհում է Էդգարը տուն, ինքը դուրս է գալիս ուրիշի զանգով, թեպետ հարազատները ամբողջ կեղծուցմունքներ են տվել, որտեղ իրանք փողով դնված մարդիկ են արդեն մեր հարևանությանը, մենք տեսնում ենք իրանք ինչպես են պահում, ինչ ուտելիքներ են բերում, իրանք հոգ չունեն, գումարի հոգ չունեն հիմա։ Վերջը հրաչան գնում է Էդգարի զանգով, հրաչան դուրս է գալի իր ծառայության վայրից։ Եվ Երևան քաղաքի ոստիկանության վարչությունը տեղեկանք է տվել, որ 13/05/16 թվականի 8/7 8/24 տեղեկանքի համաձայն 01/09/2004 թվականից մինչև 13/05/16 թվականին Հրաչյան Ֆալանջյանը եղել է ոստիկանության օպերատիվ ծառայող, դեպքի վայրում հանդիսացել է հատուկ ծառայությունը իրականացնող անձ, բայց որի հիման վրա 153-րդ հոդվածի 6-րդ մասով 16/05/2016 թվականին գործը հանձնում են հատուկ քննչական ծառայություն։ Իսկ ինչ են հայտարարում լուրերը։ Հայտարարում են լուրերը, որ Հրաչյան Ֆալանջյանը մայիսի 1-ով գործից ազատված է եղել ոստիկանության անունը արատավորելու համար, կարգապահական խախտումներ կատարելու համար, ծառայական քննությունը չհանձնելու համար եւ բավականին խեղաթուանքներ, իբր գնացել է ավազակային հարձակման։ Եթե Հրաչյան Ֆալանջյանը լինելով այդքան հմուտ քրեականի ավակ օպեր լիազոր, ումով հպարտացել է քրեական վարչությունը, իր ծառայակից ընկերները, չբացահայտած հանցագործությունները կատարել է Հրաչյան, այս ինչպես եղավ, որ Հրաչյան ապահովված լինելով ամեն ինչով, թեպետ նա մեծացել է առանց անհայտ, ամուսինս մահացել է, երբ Հրաչյան եղել է 5 տարեկան, ես լինելով մասնակցության բուժքույր, իրենց պահել եմ շատ լավ, ունեն երկու կրթություն, Հրաչյանյան ոստիկանության համակարգը Ակադեմիան չի ավարտել, ավարտել է նաև Արնո Բաբաջանյան երաժշտական ուսումնարանը, լինելով շատ լավ մարդ, սկզբունքային մարդ, այդ ինչպես եղավ մարդ, որ ամեն ինչով ապահոված է, գնում է ավազակային հարձակման եւ ինչ տան վրա, ում հետ ինքը եղել է շատ մտերիմ, Ավետիսյան Լովան։ Այդ ես չեմ ասում, բոլոր երրորդ մասի տարածքի բնակիչներն են ասում, որ Լովան մի այլ կերպ է հարգել Հրաչային, երբ Հրաչյան մտել իր բրավո տաքսի սերվիս, Լովան նստածներից վեր եկացել, դիմավորել Հրաչային, ձեռքով բարևել որպես պաշտոնատար անձ, ինքն նախկին ոստիկան, եւ իրանց հարաբերությունը եղել է շատ լավ։ Ուրեմն դարանակալում է եղել Մկրտչյան Վարդան, Պողոսյան Ռաֆո, Գևորգյան Գագո, Արամ Հովանեսյան, որ եղել է Շենգավիթի ոստիկանապետը,
համախմբած Ավետիսյան Լովայի, այնտեղ կա նաև Ավետիսյան Գալուս, որը եղել է իմ որդու ընկերը, իր տղան նստած է։ Դուք հիմա անուն ազգանուններ եք տալիս։ Տալիս եմ։ Ես ամեն անուն ազգանունի համար պարոն Պապիկյան դուք էլ գիտեք։ Ես գիտեմ։ Այս հարթակից ամեն անուն ազգանուն տալ, ինչ որ մեկի որակավորի լիվ, այդ ամենի համար դուք հետո պետք է պատասխանեք։ Ես պատասխանեմ, ես ցուցմունք եմ տվել, հարգելի՛ս, ես այդ ամենի համար ցուցմունք եմ տվել։ Ցուցմունքի մեջ կան, եթե մի մարդ կատարել է ավազակային հարձակում, տնից դուրս է եկել քաղաքացական հագուստով, հին շատին եղել է ոստիկանությունում ֆիզկուլտուրայի օր, որդիս տարել է իր ֆիզկուլտուրայի շորերը, մոխրագույն սպորտային պապատ, սև մայկա և մոխրագույն սպորտային կոշիկներ, որդուս այս ամենից հետո տուն տեղափոխվել, մեքենայի վրա կրակոց է եղել, երկու կրակոց, որը վնասվել է հետին փոքրիկ ապակին և վերնախցիկը։ Այդ ամենից հետո Հրաչյան ինչ կռիվ է լինում, որտեղ է լինում, ես լուրերով լսել եմ, որ շատ հարցուփորձանով կռիվ է եղել է Կատովսկի փողոցում, Կատովսկի փողոցում, որտեղ Հրաչյանի մեքենան է եղել, դա եղել է ինչ-որ ավտոտնա կամ եղել է պատվալային հարկ, փակ տարածություն, որտեղ իմ որդին ֆիզիկապես շատ ուժեղ է եղել, իրար գործընկերները շատ լավ հասկացել են, որ իրան չեն կարող 3-4 հոգով սպանել, դրա այդ իսկ պատճառով շատ մարդիկ են, մի 7-8 հոգի եղել են դարանակալված, օղակ են պատրաստել, որ ինքը չկարողանա ոչ մի ձև փախչել։ Իսկ մեքենայի գազալից քաղվում մեջ կապ ուներ դրա հետ, այսինքն գազալից քաղվում նա պլանավորված է, գազը վերջացել է ինքը, չէ, գազալից քաղվել են, հրաչի տեսակը ճանաչելով կարող ականջեն, գազ չունեն, ասի գազս վերջացավ, մնացի ճանապարհին, կամ գազ չունեմ, չեմ կարող գալ, ամենը նախապես պլանավորված է եղել, գազալից քաղվումն է նախ իր տեսակը ճանաչելով, եւ այդպես է հրաչային հացում է կարմիր սպորտային համազգիս, անձրևանոցի կտորով, տաբատները կտրված, տաղերը, մեկը կարճ, մեկը երկար, թևերը երկար, որ նաև կա, առանց ցեփը կոչկելու մի խայտառակ վիճակ, հարազատներս ասում են, այս ինչ կարմիր սպարտիվ կա, ասում ես տեղ լավ չի, ինչ կարմիր սպարտիվ, մենք նմանվան չենք ունեցել տանը, և ինչն է հետաքրիր, որ ես համոզված եմ այդ կարմիր սպորտային համազգեստը, քնիչնել եմ, ասել, դա Պողոսյան Ռաֆի համազգեստն է, որ այսօր նոր մասիվի մի պետի տեղակալն է, ինքը չափսերով բավականին մեծ, մայրը Հոլանդիայից էր ուղարկել, ինքը վարգույներ շատ էր սիրում հատել, ինքը չեն հերքել ցուցմունքի մեջ, ասել է, ես նման սպորտային համազգեստ ունեցել եմ, բայց տաբատն է ուրիշ եղել, բնականաբար պետք է մի բան ասել, չափսերն ամբողջը Պողոսյան Ռաֆին են եղել, ինչ ծեծել, դաժանաբար, ես Էդգարի հետ բերդ խոսեցի, որդու սպանությունից հետո, համար նիմացա, Էդգարը, ով որ ծուղատն է գցել, երկու խաղ է խաղացել, այո, ես իր այդ ինձ ասեցին, այս համարով է ինքը բերդում խոսում, ինչ համար, որ ձեռքում ունի, այն համարը, որ Էդգարը դրսում խոսել է, երկու համարը ձեռքում հեռախոսով իրանքը բերդում օգտագործում է, զանգել է հարևաններին, բա քուչում ի՞նչ եմ խոսում, ասել է, անաս ունես, ի՞նչ արեցիր, հեռախոս դանջատել է, տարբեր մարդկանց, Կապեզեում իրան հարց են տվել, անաս ունես, ի՞նչ ես արել Ֆալան ջանի գրքին, բա ես ի՞նչ անեմ, դարպասից ներս մտանք, աջակցեցին, հետևից տապորեցին։ Ես ուղղակի նայեցեմ Ֆալան ջանի դեպքում, ըստ պաշտոնական վարկածի կա ավազակային հարձակում, որի ժամանակ Հրաչյան սպանվել է, իսկ մյուս անձը, ով մեղադրվում է, այս պահին գործը գտնում է դատարանում, և լինելով իսկապես ֆիզիկապես ամրակազմ, ընդ որում ես պաշտոնական վարկածին, այդ զինված է եղել, աստորեն ոչ միայն իրեն վնասած դարձել են զենքը իրենից խլել, իրեն հասցրել են մոտ 2 տասնյակ դանակով մարմնական վնասվածքներ, այդքան մարմնական վնասվածքներ, և ընդ որում երբ դեպքի վայրեն ժամանում ոստիկանությունը և շտապօգնությունը, վիրավոր լինելու ժամանակ, երբ շտապօգնության ժամանած բրիգադը պիտի բուժօգնություն ցուցաբերեր, այդ բնականանի տերերը, դեպքի վայրեն ժամանած ոստիկանությունը հատակին մի քանի տասնյակ դանակով մարմնական վնասված հասցրած անձին
առաջիկ հայերը ունենում են ոստիկանության աշխատողներ, նրանց ձեռնաշխատաներ են ասկացնում։ Սա ուղղակի, այսպես բառեր չեմ գտնում ասելու։ Շտաբօգության ժամանած առաջի բրիգադը, ըստ գործի նյութերի, դարձյալ ասեմ, Հրաչյա Ֆալանջյանին բյուրոկրատություն ցույց է տալիս այլ անձի։ Եվ նրան տեղափոխում էին, հետո ժամանում է երկրորդ բրիգադի շտաբօգության, ով արդեն մինչև բուժօգծություն ցույց կտար, եթե անձը մի քանի տասնյակ դանակով ստացած հարվածներ ունի, չի կարող։ Ինչպես է մեկնաբանում շտաբօգության գործողությունների չափը։ Ըստ գործու եղած նյութերի նրանք մեկնաբանում են, որ այլ վիրավոր կա նրան այն օգնություն ցույց տալիս։ Դե չեմ կարող հիմա գնահատական տալ, որովհետև գիտեք, այս ամենի մեջ ամենատարունականն է, որ Հրաչյա Ֆալանջյանի սպանության մասով ըստեղության մենք քննություն չենք ունեցել, եւ հիմա եթե նախագահության ինչ որ փուլում կար ժամանակ Տիկին Մարտան ճանաչվել է որպես դժողի իրավահաջորդ լինել, իրավահաջորդ, ապա գործի քննության ավարտից հետո այդպես էլ մինչ օրս ամիսներ շարունակ որևէ դատավարական կարգավիճակ չունի գործը առազական հարցակման մասով ուղարկվել է դատարան, գտնում է դատարանի քննությանը, մենք դիմում գրեցինք դատարանում, որպեսզի Տիկին Մարտան որպես որոշակի դատավարական կարգավիճակով հանդես գա։ Այսինքն մենք չունենք գործ սպանության հետ կապված քննություն, թեկուզ առանձին վարույթով, այն գործը, որը գտնում է դատարանում, Տիկին Մարտան որևէ դատավարական կարգավիճակ չունի, այսինքն ես ի սկզբանե որ նշեցի, երբ մենք Դավիթ Հովակիմյանի եւ Արտյոմ Ադանալյանի սպանությունների գործով գոնե իրավահաջորդներ կան, տվյալ դեպքում Տիկին Մարտան դատավարական կարգավիճակ չունի եւ հիմա այն ամենատարական խնդիրը մենք պիտի անցնենք մեր պետական դատականացիաները, որպեսզի կարողանանք եվրոպական դատարան գնել, այս դեպքում թեև կազմակերպությունը մենք արդեն քննարկել ենք եւ մենք հասկանում ենք հետագա ընթացակարգերը ինչպես կանենք, այնպես չի որ ոչինչ չենք կարողանել, բայց գոնե առելևույթ, եթե նախորդ երկու մեր երիտասարդների այդ սպանությունների գործերով գոնե ձևական առումով դատավարություն ունենք, ձևական առումով, ոչ բովանդակային, այս դեպքում մենք դատավարություն չունենք, այս դեպքում մենք չունենք նաև դատավարությունը, այսինքն գործերից յուրաքանչյուրը իր առանձին վերցնելու դեպքում ինքը ծայրաստիճան, ծայրահեղ, անտրամաբանական է, որքան առանձին, մեզ միշտ թվում է, որ այլևս մեզ դատախազությունը կամ քնչական մարմինը չի կարող զարմացնել անհասկանալի վալուտներով, բայց գործերից յուրաքանչյուրի մասին երբ առանձին ներկայացում է եւ յուրաքանչյուր ցավոք սրտի հերթական անգամ նոր զարմանք է առաջանում, ինչպես կարող է այդպես լինել։ Եվ այդ ամենի հետ մեկտեղ, երբ ես տեսա արդեն բավականին ժամանակ հետո ինտերնետային համակարգով Հրաչյայի նկարները, հասկացա, որ իրոք այդ ամենը շինծու է, լավ պլանավորված, բայց անգրագետ ձևով պլանավորված, որովհետև իմ որդին եղել է ոչ թե իմ որդին է, ես ասում, եղել է չափից ավելի խնամքի գերազանց աշխատակին եղել է, այն ինչ որ ես ասում եմ, շատ խելացի անձնավորություն, իր պաշտոնական անձի անգրագետ փողով պաշտոն ստացողներից մեկն էին, որոնք կատարել են նորից այդ ավազակային հարցակումը սարքերն այնպես, որ եղել է անգրագետ, իրան ձեռքը չի հարցել փորձակնության պատասխանների, որ այնտեղ էլ կոռուպցիա աշխատի, ամբողջ փորձակնության պատասխանները եղել են մաքուր։ Հրաչյան ու Էդգար Մանուկյանը դնը չեն անջատել դիմակներին, դլթը չեն անջատել խլացի զենքի վրա, դանակի վրա, ընդհանրապես մեկ տեղ որդուս այրումն է կսված լապտերի վրա, ոչ թե մատնահետ, այլ լապտերի վրա, Հրաչյա Ֆալանջյանից մի քիչ այրուն է կսված, դնթը է անջատվել, երբ մեքենայի մեջ ձեռնոցներ են եղել բանվորական, որ անդադողը փոխելու բանը մի ձեռնոցը օգտագործել է երևի անգարդողի համար, այս ձեռնոցի վրա արտաքինից մի քիչ մատնահետք էր, դա է անջատել, մնաց, իսկ իրանք ասում են Հրաչյան զինված եղել, կամակատար Գագիկ Շանշանը մի ահավոր ձևով է ներկայացել որդիս սկահակները, մինչև ատամները զինված, և անգամ դատահետքաբանական, դատաձգաբանական փորձակություն, ես նախկին զինվորական եմ եղել նաև, շատ լավ ուսումնասիրել եմ դատահետքաբանական, դատաձգաբանական փորձակությունը, զենքը ինքը այդ ունեցել է 6 հատ փամփուշտ, որը հեռացավ, երկուսը կրակվել են որդուս մեքենայի, 4-ը իրանք ասել են փորձարկել են, նորմալ կրակվել է, իսկ նկարահանման ժամանակ իրանք մի փամփուշտը պտտացրել են, իբր խափանվել են, խնդիր է ունեցել, այդ իսկ պատճառով չի կրակվել,
բայց այդպես չի եղել։ Իսկ մյուսը նորից նույնությամբ կրակվել է, որ եղել է գործարանային համարանիշներով փամփուշտներ։ Այդ ամենը կատարվել է այնպես, որ եթե ուզենան ակնհայտ ձևով սա կազմակերպած սպանություն է, Շենգավիթի ոստիկ ես դատարանում եմ ասեցի, երբեմն երեք անգամ դատարան գնացինք ես եւ Նինա Կարապետյանցը, հուսանով մի գուցե կարող է ինձ որպես տուժողի իրավահաջորդ վերականգնել եւ թույլ տան խոսեմ, թույլ չտվեցին, երկու անգամ դատը հետաձգեցին, երրորդ անգամ ասեցի հարկելի դատարան, սա արդարադատություն է, թե անարդարադատություն է, եթե արդարադատություն է, դուք ինձ որդու սպանության նկարները տեսել եք, սա ինչպես կարող է համարել համադրված համաչափ, գլուխը կախեց, ասեցի երրորդ, դուք կարդացել եք փորձակնության պատասխանները, այո, դուրս հանեք տեն, ասա այդ ո՞նց եղավ, եթե որդին ոչ մի տեղ չունի մարդնա հետ և սա համարվեց ավազատային արդ, դիկնոչը դուրս հանեք, ասի ինչու, ես շատ բան գիտեմ, շատ բան կարող եմ ասել, սա ավազատային հարցական չէ, սա պլանավորված, խմբակային, կազմակերպած սպանություն է Հայաստանի Հանրապետության լավագույն ոստիկանի կապիտան Ռիչարդ Ֆալանջանի հանդեպ, ասեցի դաժանաբար Ավետիսյանների Շենգավիթի ոստիկանին և դավաճան Էդգար Մանուկյանի միջոցով։ Ձեր չտվեց, դուրս արի տիկին ոստիկաներին հրավիրեց, որ դուրս անեն, բայց շնորհակալ եմ ոստիկաներին և ճանաչելով ես ու մայրն եմ, ինձ զորով դուրս չեն հանել։ Ընդհանրապես նկատի ունեցել եմ։ Կոնկրետ այդ խմբից ինչ-որ մեկը մտածում է, ո՞ր է կոնկրետ սպանել, այսինքն Մկրտչյան Վարդան, Պողոսյան Ռաֆո, Մկրտչյան Վարդանը բոլոր Շենգավիթի Էդգար Մանուկյանը հիմա Էդգար Մանուկյանը փողով գնված մարդ եղել է, նա այս պահի դրության որտեղ է, նա այս պահի Բերթում է, ինչի՞ է Բերթում, հիմա ես ասեցի, ինչպես է լինում, երբ ավազակային հարցակում է լինում, սպանում են ճանաչված ոստիկանի, որ այս տան հացը բազմաթիվ անգամ տերել է, մարդիկ ինձ ասում են, Հրաչյան 4-5 անգամ տեսել ենք, ես տուն մտնել դուրս գալուց, ասել ընկերոջս տունն եմ եկել, իսկ Էդգարին չեն սպան, Էդգարը ոստիկաներից մեկը ՊՊՑ գնդից ցուցմունք է տվել, Գարին Մինասյանը, որ ես ներս մտա, Ռիչա Ֆալանջյանը չեմ իմ ասել, որ ինքն է, որի ծառայության ներքո որտիս եղել է իր սպան, իսկ ինքը ընդհանրապես շարքային ոստիկան, ծառայություն է կատարել գիշերվա ժամին, շատ արդյունավետ, միակ մարդը, որ ճիշտ ցուցմունք է տվել, երբ մենք ներս մտանք, առաջինը ոստիկան է կանչում, թե շկապոկնություն, Ավետիսյանին առաջինը կանչել են ոստիկաններին, Հրաչյան Բերնիսովա պարտած է եղել, ձերքերը շորի գոտիով կապած, ասել են հանցագործնիկն է, ձեռնաշղթահարցվել, մենք ու այդ ինչպես է լինում, որ ոստիկաները մի ձեռնաշղթային ունենում, ձեռնաշղթան շորի գոտին արձակում է, որտո՞ս ձեռնաշղթայի հարցնում, որ շրջում է տեսնի հանցագործնողը, տեսնում ոստիս է, զարմանում են ամիջապես իրար մոտի ձեռնաշղթային բալանում, ձեռնաշղթան են արձակում, բայց թույլ չէ, բայց Գարի Մինասյան նա էր շարքային ոստիկան, կա Արամ Հովանիսյան մի պետ տան մեջ տեղը կանգնած, շտապակության բժիշկ են լինում բժշկուհու որդին, նա ցուցմունք է տվել, նորն ասել է, որ ինձ թույլ չեն տալի ես առաջանամ, տանտերերը տղան ու հայրը ասում, վայ մենք շատ պատենք, իբր վիրավոր ենք, մեզ տեղափոխի, իսկ Ռիչային տանն են հյուրասենյակի հետ նամասում են պահում սեղանի հետևում, որ նույնիսկ շտապողության աշխատողները մտնեն, չտեսնեն Ռիչ, եվ այդ ժամանակ գալիս են երկրորդ շտապող, էլի թույլ չեն տալի, չեն թողում Ռիչային տեղափոխել, եթե թույլ տային, այսինքն հնարավոր է, որտես ին որդու ոսկոր, եթե դուք տեսնեք, որտես շատ նկարը ձեզ մոտ է, հա, նկարը ինքը շատ պարապած առնական տղամարդ է դնում, կարատեով պարապած, 50 կիլոգրամանոց ծանածով ուսերին էր դնում, 26 կիլոգրամանոց գիրը մի ձեռքով բարձրացնում, միջացնում, նա շատ պարապած ֆիզիկապես պատրաստված վիճակում էր, իրան գիտացել են, որ Ռիչային չեն կարող, մենակ իրանք սպանել, 4 հոգին Ռիչային չեր կարող, այդ իսկ պատճառով Ռիչ Ավրորա առաջակայինը հաղորդել է, 8 հոգով դիմավոր էր են Ռիչային, ընդորում դա է փոխվեց, արե Պապիկյան, երբ որ դուք նայեցի, ուրեմն Ավրոր Ռայցակայանը, նորաքրոջս աղջիկը հարսը աշխատանքի վայրում լսում են, առաջին հեռարձակումը ժամը 10-ի սահմաններում լինում է, որ կապիտան Ռիչարդ Ֆալանջյանը դարպասով ներս է մտել, ում դիմավորել են 7-ից 8 հոգի,
որոշ ժամանակ հետո դուրս է եկել, մի քանի հետո հետո ներս է մտել ու դին են գտել այդ տան մեջ։ Այդ ինչպես եղավ ավազակային հարցակում, երբ մարդն իր ոտքով են ներս մտնում, իսկ Էդգարը բերդից, երբ սանգեցի, ասի Էդգար, նա ինձ չցավացեց, հետաքրել որ Էդգար ինձ չցավացեց, ասեցի Էդգար, մի հատ ինձ կասես, ես ինչ պատմություն է, ասեց Մարետա ջան, ասեց սա ավազակային հարցակում չէ, ինչ որ ասում են, ասի ես շատ լավ գիտեմ, որ սա ավազակային հարցակում, դու ինձ ասաց, սա ինչ պատմություն է, ասեց ես չեմ կարող ասել, սա ինչ պատմություն է, իմ հեռախոսը լսում է, բայց մենք գողություն չենք արել, սա լրիվ ուրիշ բան է, ասի թեման ասա, ասեց լսել հեռախոսը, չեմ կարող թեման ասել, ասեցի Էդգար, լավ ասա, այդ ոնց է եղել, ասեցի մի հատ ասա, իմ որդին զենք ունեցել է ձեռքում, ասեց ոչ, հրաչայի մոտ զենք չի եղել, իրա ձեռքում ես զենք չեմ տեսել, ես էլ դանակ չեմ ունեցել, բայց այսօր ես պիտի ասեմ դանակ եմ ունեցել, ասի ոնց Էդգար, դու դատարանքով իրավունքները չես պաշտպան, ասես Մարետա ջան, ես չեմ կարող իմ իրավունքները պաշտպանել, ինչ ասեցին, էն էլ պիտի ասեմ, ասեց Էդգար, գոնե ասա, ինչն էր խնդիրը, թեման, ասեց հեռախոսս լսում է, շատ հարցեր մի տուր, ես քեզ ճիշտը չ, ասեցի լավ Էդգար, հարցիս պատասխանի, Մկրտչյան Վարդանու Պողոսյան Ռաֆոն, իմ երկուստանության ժամանակ այնտեղ էին, ասեց ես այնտեղ չեմ եղել, ասեց տղա ջան, ոնց չես եղել այնտեղ, երբ դու այնտեղ ես եղել, հրաչի հետ ես եղել միասին, ասա որտեղ սպանեցին իմ երեխուն, հապավեց, Մարետա ջան, ասի ասա Էդգար, ասեց մի բան ասեմ, ասեցի ասա Էդգար, Մկրտչյան, ես Ավետիսյանենցը ընդհանրապես չեմ ճանաչել, բայց Մկրտչյան Վարդանին Պողոսյան Ռաֆոյի շեշտը գնելով մտածեց, իրանք եկել են ինձ մոտ կապեսը, հրաչի գործի տեղը, ինչ է նշանակում, հրաչայի աշխատանքի վայրում, բացի հարազատներից և հոգեբանից, ոչ փաստաբանից, կիմանալու, ոտե դուք ինքներդ հետ փաստաբանեք, միայն փաստաբանները կարող են մտել, այդ ինչպես եղավ Մկրտչյան Վարդանու Պողոսյան Ռաֆոն ներխուժեցին հրաչայի աշխատանքի վայր, ձերբակալվածների պահպանման վայր, որ իրավունք չունեի, գնաց ու եւ Էդգարը ցուցմունքի մեջ կա, որ Էդգարը հրաժարվում է առաջին օրը փաստաբանից, ասում է ինձ փոխգնդապետը կհանի, ընդ որում Մկրտչյան Վարդանը լինում է փոխգնդապետ։ Մեր պատմությունը շատ կարող ու երկար, արտարոց պատմություն, ահա որ, երեխուստը նայք հատան, ես տկարներ ենք։ Մենք երկու տարվանվեց նմանատուր այդ իրադարձություններ սկսել ենք լուսաբանել և կարծես թե հեցինկյանացությասաներ սկսեց համագործակցել մեր միջոցով, կամ իր միջոցով գտավ այս ձեռքերը։ Ես հիմա Տիկի Կարապետյանցի կխնդրեմ ամփոփել մեր ասուլիսի հարցերը, ամեն ասուլիսի ժամանակ մենք մի դժողի իրավահաջորդ այս հարթակի մոտ ավելացնում ենք քանակը նվազեցնելու պատճառով փոխարեն, և ցավալին այն է, որ ծնողները այնքան գիտակ են դառնում այդ գործերի նախաքննության ընթացքում և իրենք իրենց ուսումնասիրությունը, որ ուղղակի ապշում ես, թե այսքան համբերություն, այսքան գիտելիքային խոսքով հիմա ես կուզեի Տիկի Կարապետյանցը ամփոփել, ինչ եք պատրաստում ընդհանրապես անել, քանի որ ինչքան հասկանում եմ գործերը բավականին բարդ չէ, գործերի հետևում կանգնածները ամենայն հավանականությամբ շատ բարձր բարձրության պաշտոնյաներ պետք է լինեն, շարունակեմ ձեր միտքը լրիվ ձեզ հետ համաձայն եմ, տեսեք մենք այսօր խնդրեցինք ներկա գտնվել Դավիթ Հովակիմյանի, հարներկա Արտյոմ Ադանյանի մայրը և Հրաչյա Ֆալանջյանի մայրը, դուք տեսնում եք սա երեք գործեր են, Դավիթը Վանաձորում է գտնվել գործը, Արտյոմի գործը Գյուբրիում և Հրաչյանը Երևանում, տեսեք ինչ տարածաշրջանային, հա, և կնվել են տարբեր նախատություն ականացնող մարմինների կողմից։ Մենք կարող ենք, ոնց բացատրեմ, կարող ենք անգամ մի ստադիոն մարդ հրավիրել, ու բոլորը կլինեին դժողի իրավահաջորդներ, ու ձեզ վստահեցնում եմ, միայն սպանված զինվորների ծնողները հերիք կլինեին այդ ստադիոնը լցնելու համար։ Մենք ամբողջ նախաքննության ընթացքում հասկանում ենք, որ դժողի որոշ դժողների, հա, խոսքը բարձրաստիճան դժողների մասին չի, օլիգարխ դժողների մասին չի, պատգամավորների բարեկամներ դժողների մասին չի, խոսքը շարքային Հայաստանի Հանրության քաղաքացի դժողների մասին է, որոնց իրավունքները որևէ մեկը չի պատրաստում պաշտպանել պետական մակարդակովի նկատի ունեմ։ Մենք տեսնում ենք ինչպես են անցնում նախաքննությունները, մենք տեսնում ենք, թե ինչ վերահսկողություն, բացակայող վերահսկողություն է իրականացնում դատախազությունը։ Համոզվեցի գոնե երեք դեպքերով, որ դատարանի վրա արդարադատության հետ որևէ հույս մեկը չի կապում, այսինքն մենք այնպիսի խայտառակ վիճակում ենք հայտնվել, որ մենք հիմա ամբողջ մեր հույսը դրել ենք մեր դրսի
չգիտեմ ոնց են ասում, հա, հարավանի վրա են հույսը դրել։ Չի կարա նորմալ պետության մեջ, նորմալ միավոր պետության մեջ չի կարող նման իրավիճակ լինել։ Դուք ինքներդ նոր ասեցիք, տեսեք ինչ ամենացավալի ցանվանն է հենց այն էր, որ բոլոր գործերով, այս երեք գործերով, եթե տեսնեք ծնողները ստիպված են լինում իրենց պաշտպանների հետ, բայց մինչև շատ դեպքերում մինչև պաշտպան ունենալը նաև ինքը իրենց վիշտը, հա, իրենց կորուստը մոռացած, նստին քրեական գործ ուսումնասիրում, այն ինչ որ պետք աներ ու իրենց իրավունքները պաշտպանեն, որովհետև դա պետք աներ դատախազությունը, եւ դատախազությունը դա չի անում, սա խայտառակությունն է ուղղակի, սա ուղղակի պարտականությունն է դատախազության, հասկանու՞մ եք, եթե նախաքնություն իրականացնող մարմնի կողմից ենթադրենք, հա, կա սուբյեկտիվ ինչ որ գործոն, հա, մարդկային գործոն, որը որ բացառելու համար հատուկ նախատեսված այնպես ինստիտուտ, ինչպես դատախազությունն է, որպեսզի բացառի այդ սուբյեկտիվ մոտեցումը, հա, նաև վերահսկողություն իրականացնի։ Ես օրինակ ոչ մի այս երեք գործերով դատախազական վերահսկողություն չեմ տեսել։ Բոլոր երեք գործերով ես կարող եմ ասել, որ ստացվել է այնպես, որ դուժողի իրավահաջորդները եւ դատախազությունը լրիվ իրարից անջատ են գործում, այսինքն նրանք ըստ էության պետք է մի ճանապարհով գնան, որտեղ ըստ էության մի կողմ էին ներկայացնելու։ Այստեղ ստացվում է, որ այս երեք գործերով դատարաններում տիկին մարդը այդ դեպքում մենք դա հնարավորություն չունեցանք, ինչպես ասեց Պապիկյան Արայքը, նա անգամ դատախնդրանը մասնակցել, երեք գործերով ստացվում է, որ կա դատարանում դատարան, պաշտպանական կող, մեղադրողը և առանձին, լրիվ առանձին, իրար լրիվ մոտեցումներով առանձին դուժող կողմը։ Ես չեմ կարող պատկերացնել ինչ պետք է լինի։ Մենք անկեղծ ասած հատուկ նաև որոշել ենք, որ առանձին այս փուլից հետո սկսած հենց մեր կոնկրետ մեր կազմակերպությունը բազմաթիվ գործեր, որտեղ դուժողներ կան։ Դուժողներ, բայց իհարկե սենց ծանր երեք դեպքերին ենք ընտրել, հա, որ դիսի ներկա լինեն, հա, որովհետև կարող ենք նաև շատ ավելի շատ հրավիրել, այս երեք դեպքերին խնդրել ենք, և մենք առանձին մոտեցում ենք ունենալ, որտեղ սա իսկապես խնդիր է, այս հարցը պետք է նորից սկսել բարձրացնել և անթատ բոլորին կոնտրոլի տակ պահել։ Մեխանիզմները դժվար են պատկերացնում ոնց են կոնկրետ անելու, հաշվի առնելով մեր հնարավորությունները, բայց վստահաբար մենք ինչ-որ բան պետք է մտածենք, որպեսզի հենց այս դուժողի իրավահաջորդ, դուժող ինստիտուտը կարողանանք նաև մենք պաշտպանենք եւ այս խնդիրները բարձրացնենք, որտեղ սա դառնում է համատարած խնդիր։ Եթե մենք հանկարծ հայտարարություն տանք, իսկապես մեր այս շատ մեծ դահլիճները լուծվում են։ Հայտարարություն չէ, բայց եթե նմանատիպ դեպքերի մասին գուցե պետք է սկսենք արդեն շարքերի նման ժամանակ, այսօր մեզ արդեն միացել է տիկին Մարետան եւ ցավալի է, բայց եթե փաստերը այսպես են, եթե դուք տեսնեք տիկին Մարետայի գործով եզրակացության մեջ, փորձագետի եզրակացության, հա, դիագիզմության, եթե տեսնեք վերքերը, դուք կհասկանայք, որ ինքնապաշտպանություն հասկացություն չկա անգամ ոչ փաստաբանի համար, հա, ցանկացած անձի համար, եթե տեսնեք վնասվածքների քանակը ու տեղապաշտպանությունը, դուք կհասկանաք, որ սա ինքնապաշտպանություն է։ Իրա գոլեգաներ են արկները դիտել։ Իրա ինչու եմ ասում գոլեգաները, հենց որթուս աչ ուսի հարվածը տեսա, ինքը ասում շատ առնական է եղել։ 7 դանակի հարված, եթե ես իդեմ Պողոսյան Ռաֆին եմ խփել, որտեղ Պողոսյան Ռաֆին փորձել է իրեն վարքաբեկել, որ ինքը պաշտոնական նախկին իր պետի կողմից հարգանքի արժանացել, քրեական պետ, իր հետ հաշվի են նստ, իր խելքի է, իր պետի տեղակալվա, ավել պակասխոս հրաչ միատ բրունցքով իրանից հաղթանդամ Ռաֆին հատակին են փրվել, այդ դրա համար 7 դանակի հարված ասեցի Ռաֆինը, գրքին Պողոս Մկրտչյան Վարդանն է հարվածել, ինձ քնի չհասկացեց, ասեց տիկին Մարետա, դե գրի, Էդգարը քեզ ասել է, որ դարպասով Հրաչյան ներս մտավ, ծածկոցը գցեցին, պապորով խփեցին, ասի հաստատ սա տապորը, բայց այդքանի որ Էդգարը տապորը անուն չի տվել, ես տապոր չեմ գրել, որ գրքի բացվածքը ցույց տամ, իրոք սա տապորը, իր որդին պայքարել է, իր մահը եղել է, թոքի ծաղված, ծաղ թոքային միզային հարվածն է վնասը, թողել են արմական լինի։ Նույնը եղել է, այդքան վնասված երեք դեպքերում են եղել ան նույնը, դեշտապակության գործողություններն են բացարձակ անհասկանալի, թե ոստիկանության գործողություն բացարձակ անհասկանալի, Գիրուզանի գործում նորից ստեղ առհասարակ փորձակցությունից բացակայում են նկարները, դիակի զնության նկարները, փորձագետի եզրակացության մեջ չկան նկարները, դուք հասկանում եք քրեական գործը։ Բայց մերը սաղ կա, միայն ձեռքերը սխալվել են, չեն հարցեր փորձակցության պատասխան, միայն այս փորձակցությունով որ մենք սկսենք, թույլ տալ իսկականից նորմալ դատ գնա, մենք դատը շահում ենք,
ու հաստատ մեղադրումները պատժում են, ոնց կլինի, լինի քրեական գործ ավազակային հարցակում, Միրպետը տեղում լինի, բայց Մարդասպան Մկրտչյան Վարդանը Պողոսյանը ռավում, որ Միրպետի տեղական ու քրեականի պետեն չկան ոչ մի, ոչ վիդեոներով, ոչ կադրերով։ Ես քանի որ մեր ժամանակը արդեն ժամանակակ է, ես կխնդրեմ հետագայում հաջորդի քայլերը ձեռնարկելու եւ եթե արդյունքներ թե արդյունքներ չունենալու դեպքում մեզ տեղի ապահել եւ եթե հարկ լինի մենք եւս մեկ անգամ կհանդիպենք, այս մասին կփորձենք նորից բարձրաձայնել, գուցե ինչ որտեղ մամուլի ներգրավվածությունը եւ Հելսինկյան ասոցիացիայի միջամտությունը կկարողանա որոշակի ձեւով դեր ունենալ ձեր այս չգիտեմ սա ողբերգություն է, սա դժբախտություն է, բայց ամեն դեպքում մենք կփորձենք ձեզ օգտակար լինել։ Եվ եթե կարելի է, ես էլ փոխանցեմ լրատվամիջոցներին, պետք է խնդրեմ ավելի ուշադիր լինեք, ավելի ակտիվ լինեք։ Ես ցավոք սրտի պետք է ասեմ, որ մենք չունենք լրատվամիջոցներից ներկայացուցիչներ, այո, աջակցություններ չէ, չկա, ես ափսոսում եմ, որովհետև սա այն խնդիրն է, որից որևէ մեկը ապահովագրված չի ժողովրդ։ Խելներ գլուխներ հավաքեք, բոլորը ցանկացածը ձեր հարազատը, ձեր բարեկամը դուք ինքներդ կարող եք դառնալ դժող, դժող իրավահաջորդ ու ոչ մեկ ձեզ չի պաշտպանելու պետության կողմից։ Այնպես որ խնդրում եմ բարձրաձայնեք այս խնդիրը, դուք էլ ներկա եղեք ու խնդիրը պետք է բոլորովս բարձրացնենք։ Մի հոգու անելու բան չի սա։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս մոտ հյուրընկալելու համար եւ հարկ լինելու դեպքում, ինչպես գիտեք, նորանտապան լրատվական գործակալությունը միշտ անաչառ օբյեկտի ձևով փորձում է օգնել, աջակցել, լուսաբանել, այնպես որ հարկ լինելու դեպքում մենք պատրաստ ենք եւս մեկ անգամ հանդիպել։